mandala. Կրում էր մանգալերը։ Դուք ասեք, ովքեր էին սարքողը։ Մեկը դուք եք եղել, դուք հիմա տեսնում եմ տեսախցիկից, ընդհանրապես չեք խուսափում, չեք խուսափում տեսախցիկից հիմա, մյուս հյուրերը ովքեր են եղել, էլ ասեք։ Հյուրերը ձեզ էին այդպես պաշտպանում, հա, զինված, հա, զինված, դռան մոտ զինված, եթե դուք էիք դուրը, այդ երրորդ համարի սենյակի դուրը կբացեի, կմտնեի, ձեզ կտեսնեի, կասեի, միայն դուք եք այնտեղ, բայց միայն դուք չեք այնտեղ։ Չէ, առաջին անգամ չենք շփվում, դրա համար եմ ասում, եթե դուք լինեիք, հանգիստ դուրը կբացեինք։ Բողում է, լավ, ըստ քեզ ո՞վ է։ Դուք պիտի ասեք ո՞վ է։ Դուք ինձանից չեիք թաքնվի։ Չէ, լավ, բով, նմինակ։ Բայց հիմա ուղիղ եթերում ենք, մենք ուղիղ եթերում ենք։